Ախպեր, էսա իրա տեղը, էսա նայ հարվածի տեղերնա։ Զապչաստերը սաղ, այսենց թափած։ Երեք հատ բալոն ավտո էս ավտոյի վրա։ Էդ է էլի գալի։ Այսինքն դառա մի մա մի վիրավոր։ Ես էլ իրանց տուն։
Մոտ մի քանի մետր կլնի։ Մի 70-80 մետր թռած կլնի։ Բախման տեղից լավ ավելի շատ։ Բախման տեղից ագին բան ա եղել։ Ստեղել է բախում, չէ՞։ Էս էլ։ Ստեղել է, ստեղել է։ Սենց։ Հա, հեսա, նայ, սա հեսա։ Ստեղել է խփած։ Բա ի՞նչ է։ Այ ախպեր, հեսա, սա Իրանն է։ Բա ի՞նչ է։ Հա։ Ահա, հեսա, այ քուցավը տանում, ստեղից է սկսում։ Սենց սկսում է, ի՞նչ ուտանում։ Սենց գնաց։ Մի քանի պտույտ գլխի վրա շրջվել է անընդհատ։ Ջոգիր։ Ուսենց բռալով գնացի։ Ես այս էլ այրա բախումը։ Հանդերից էլ արդեն սենց է այդ։ Բայց տենում ես քանի հատ բալոնա վրեն եղե։ Երեք հատ բալոն։